Ինձ թվում է ԿՊ-ական հավաքանին մեր գործընկերը իմ բացատրելուց հետո ինքը հասկացավ, որ հայտարարությունները, որոնք որ ինքը տարածում է իմ ընտանիքի հետ կապված, դա առնվազն մերկապարանոց անպատասխանատու հայտարարություններ է։ Ինչի համար եւս մեկ անգամ եւ վերջի անգամ ասեմ այս ամբիոնից քաղաքային իշխանության ներկայացուցիչների ձեր դատախազության կողմից, ձեր սեփական դատախազության կողմից, ով որ կարողանում է վազելով գնալ եւ ին վրա օրինակ 5 տարվա մեղադրանք առաջադրել, որ ունեն ֆենոմենալ ունակություններ եւ ենթադրյալ ստորացված անձիկ կան իմ կողմից, կարողանում է մեղադրանք առաջադրել։ Նույն դատախազությունը, երբ որ իմ ընտանիքի վրա հարուցել է ապօրինի ծագում ունեցող գույքի այդ չարաբաստիկ օրենքը, բոլորին հրավիրում եմ, եկեք ծանոթացեք, որ դատախազությունը փաստել է, որ իմ հոր, ով եղել է սովետի ժամանակ բանվորից մինչև սուի պետ, իմ պապը, ով որ եղել է 25 տարի դպրոցի տնօրեն, իմ պապու աղբերը ում արձանը դրած է կոնյակի գործարանում որպես փոխտնօրեն, ես այդ Մանուկյանների գերդաստանից եմ, հեկը իրենք ամբողջությամբ մի անգամ եմ կրկնում, դիտարկել են օրինական։ Մի կոպեկը չեն գտել, որ ապօրինի է եղել։ Դրա փոխարեն օրինակի համար իմ տունը, որ վարկով առել եմ ես, համ վարկն են դիտարկի ապօրինի, համ տուն, ասում եմ, սպառողական վարկը վեսել ես, տուն ես առել։ Լավ եմ արել, աշնե հանել եմ Շուզողի։ Պարոն Հովհաննիսյան, բանկում աշխատել եք, վերցրել եմ սպառողական վարկը, ոնց ուզեի կծախսեի։ Մի ուրիշ բան ասեմ, для особо одаренных։ Դատախազությունը կասեցրել է ապօրինի գույքի այդ գործը իմ ընտանիքի նկատմամբ, որովհետև հիմքերը բացակայում էր։ Մենք պնդում ենք, որ եկեք ապացուցենք, իրանք փախնում գնում են։ Այն տրամաբանությամբ, որ եթե ձեր շատ սիրած նախկին պաշտոնյաներին ասում են, իրենք ունեցել են փող 97 թվականից, իմ հոր պարագայում, պարոն Արեյան, շատ լավ ճանաչել եք իմ հորը, 91 թվականին իմ հերը 48 դրամ չէր կարող ունենալ։ Պարոն Արենը ժպիտով, առհամարական ժպիտով սենց քցեց, որ ձեռառնելիք է դա, էլի, ոնց կարող է տենց բան լիներ։ Ոտխոզի սուի պետն ունենար 48 դրամ։ Հիմա անդրադառնամ մյուս խնդրին, որ օրինակի համար ինչի չեք անդրադառնում այդ նախկինների հետ ու ձեր հետ սիրախաղի մեջ ընկերություններին։ Այդ գործը ձերն է, տղեկ։ Այս ավականից ԿՊ-ական ժողովրդինն է։ Գնացեք, գտեք, բռնեք հերերն էլ անիծեք։ Այդ պարոն Հովհաննիսյան, այդ մանկապարտեզների համար որ ասում եք, ամենայն պատասխանատվության ասում եմ, թողնում եմ, գնացեք բերեք սաղ մանկապարտեզները, ով որ մանկապարտեզը տարել է, գնացեք բռնեք վիզը կտրեք, նույն ես երկրապահի համագումարների ժողովների ժամանակ 100 անգամ ասել եմ, մանկապարտեզի տարածքի եք տալի երկրապահին, մեզ պետք չի, գնացեք այդ զապիսները հանեք նայեք, որ ես իմ կողմից ում օգնականը եղել եմ, ով եղել է իմ քավորը, իր հետ էլ այդ նույն բանավեճն ունեցել եմ, մանկապարտեզները մի տեղ վերցրեք, թող ուրիշ բան տան երկրապահի կառույցին։ Հիմա եկեք որ լոլոներ են կարդում, թե մանկապարտեզները այսքան էսիա վերցենիա վերց։ Բայց գնացեք հետ բերեք, 7 տարի իշխանության եք։ Եթե ինձ եք հարցնում, ասում գնացեք բերեք, ձեռնը բռնեք ջարդեք ով որ տվել է այդի։ Բայց ձեր գործի անունն ի՞նչ է։ Ուրեմն ձեզ ասեմ, սրանից հետո չփորձվի մեկն ասի մանկապարտեզը նախկինը վերել է։ 7 տարի դուք եք գնացեք բերեք։ Իսկ ես նորից եմ կրկնում, խոսացել եմ ու կխոսամ, ունեմ շատ ջերմ հարաբերություններ երկի բոլոր, չէ, վերջին հետ էլ հարաբերություններս խզել եմ, ունեցել եմ շատ ջերմ հարաբերություններ բոլորի հետ, նույն ձեր Նիկոլ Փաշինյանի հետ։ Հրաժարվել եմ, չեմ հրաժարվել, եկուցե ինձ մեղադրեք, որ ազգային ժողովում ամենաշատ դու ես եղել մոտիկ Նիկոլ Փաշինյանի հետ, պետք է ասեմ մոտիկ չի եղել հետս։ Ունեմ շատ նորմալ հարաբերություններ երրորդ նախագահի հետ, երկրորդ նախագահի հետ, ով հարց ունի, ասեք։ Իմ մեղքը ո՞րն արեցում մանկապարտեզ, սա հեշ մանկապարտեզում երեխեքը խիչ են գնում։ Այդ որ ասում եմ, ձեր հետ դուք էլ իմ հետ, եկեք իրար հետ գնանք, բայց եթե զանգել եմ չեք պատասխանել, պարոն Հովհաննիսյան, ոչ ջերանից ես, անկեղծ էլի, որ ասել եմ եկեք իրար հետ գնանք, ոչ ջերանից ես, երկուսով գնալ ենք, համ քանդված մանկապարտեզ կանեք վերջի խոսքեր ասեք, համ է մյուսը։ Այդ ժամանակ կընդունեմ, որ դուք այտենց պլպլան լավ, ասես մաքուր սիրտ տղա եք, էլի։ Մի հատ է ձեզ վերջում կարող է գարեջուր հյուրասիրեմ։ Պարոն Մանուկյան, ես ձեզ խնդրում եմ գործընկերային եւ ընկերաբար, դուք շատ եք սպառնալիքներով խոսում, խնդրում եմ ձեր սպառնալիքների տոնայնությունը մի քանի աստիճան իջացրեք։ Այստեղ ոչ մեկ ձեզանից ոչ վախենում է, ոչ է